Зиму провожаем, весну зазываем. Ձմռան ավարտն ու գարնանգալուստը նշվեց ռուսական ավանդական բարեկենդանի Մասլենիցայի հարուստ գույներով։ Խամաճիկները, ծաղրածուներն ու խրտվիլակը տոնի գլխավոր հերոսներն են։ Ըստ ավանդույթի հնում տոնակատարությունը տևում էր 7 օր։ Մարդիկ խնջույքներ էին անում ու հյուր գնում։ Ռուսական ազգային երգու պար, խաղեր ու զվարճանքներ, ահա այն ամենը, ինչ պետք է իմանալ ռուսական բարեկենդանի մասին։ Մասլենիցայի ավանդույթներից առաջ նախ հայկական բարեկենդանն իր երգու խաղով։ Ինչպես Մասլենիցան, այնպես էլ նշում ենք մեր բարեկենդանը, մենք ուղղակի ուզում ենք ցույց տանք երկու մշակույթների, երկու ազգերի տրադիցիոն իրենց տոների հետ կապված, որովհետև ես վստահ եմ, որ բավականին շատ մեր հայրենակիցներից տեղյակ չեն Մասլենիցա տոնից, ինչպես որ նաև ռուսները տեղյակ չեն մեր բարեկենդանից։ Ռուսական երգերով ու պարերով համերգային ծրագրի ընթացքում եղան ֆիզիկական ու մտավոր ունակությունների ցուցադրություններ, որից հետո պարգևատրեցին փոքրիկ մասնակիցներին։ Վերջում լինելու է հյուրասիրություն նրբաբլիթների, ինչպես գիտեք, նրբաբլիթը դա արևի խորհուրդ ներկրում այս միջոցառմանը, և դա հենց դրանով է, այսպես ասած, ներկայացվում։ Վերջում տոնի ամենանշանակալի ու հետաքրքիր հատվածն է Մասլենիցայի խրտվիլակն այրելու ծեսը։ Կազմակերպիչների խոսքով այսպիսի միջոցառումները կշարունակվեն, սա առաջինն էր Երևանում։ Անիս Օղոյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։